450 հազար դոլար, էսի մի տան գինն ա, թե ամբողջ Հայաստանում։ Բարև ձեզ։ Այ մարդ, էս ինչ ա։ Վիբրի, հա, վիբրի։ Տիկին, կարող ա գազել պատվիրեք տաքսու փոխարեն։ Ինչ անեմ, ասեցի հազիվ պատահել ա, գոնե մի քանի ձեռք շոր առնեմ, հետս տանեմ։ Քանի տարի ա, հին շորերով հազիվ յոլա եմ գնում։ Ես էլ հագնվել շատ եմ սիրում։ Մեր մոտ ոչ մի բրենդային խանութ էլ չի մնացել։ Կյանքը ինչ բան ա, չէ՞։ Մի ժամանակ մենք էինք գալիս ձեզ մոտ բանման առնում, հիմա դուք եք գալի։ Գալը գալիս ենք, է, բայց դե էս պրեդվի բռնի պլակատները որ տեսնում ենք, ուզում ենք նորից ոնց եկել ենք, տենց հետ գնանք։ Այ մարդ, ասա թե ինչ հետ կպել այդ ընտրությունների, խելքին եք ընկել։ Այնա մեր մոտ լավ չի, գնաս, չգնաս, մեկը նույն բանն Դրա համար հագածներդ նույնն ա։ Ոնց ընտրում եք, տենց էլ հագնվում եք։ Ընտրության հետ դա ինչ կապ ունի։ Բա հենց դրա հետ էլ կապ ունի։ Լավ ա, չէ՞, որ մեր մոտ բրենդային խանութներ կան, նորերն են բացվում, միջազգային կազմակերպություններ են գալիս։ Մարդ իրոք նախանձում ա։ Բայց այդ ամեն ինչը կարա փչանա մի սխալ ընտրության պատճառով։ Էլ աչքով մի տուր, հա։ Հայաստանում տեղի կունենան ազգային ժողովի Այ որ աչքդ չմնա այդ երկու կտոր շորի վրա, պիտի մասնակցես ընտրություններին։ Ուզում ես ասես, էս սաղ սենց վերցնեմ, գնամ ընտրության։ Չէ, մենակ անձնագիրդ հերիք ա։ Վերցրու կոլա խմի, ձեր մոտ վաղուց չեն վաճառում։